Պարտկանում եմ, Թոշակստանում գնում պարտքերը փակում, նորից պարտկանում։ Գետը ասում ենք շատ վատ։ Անվտանգությունով, ամեն տեսակետով շատ վատ։ Հայաստանում հյուսիսից հարավ, Վարդենիսից մինչև Ագարակ մարդիկ ասում են, որ հազիվ են գոյատևում, բայց վարչապետը հեռուստաէկրաններից համոզում է, թե չէ, զարգանում ենք։ Մենք մեր գոյատևման օրակարգը փոխարինել ենք զարգացման օրակարգով։ Զարգացման օրակարգի մասին են դատարկվող գյուղերը, զարմանում են մարդիկ։ Բարերով չէ, բայց իրանց քայլերով այնպես են անում, հանգիստ դատարկում են քաղաքը իր գյուղերով։ Շատ կուլտուրական, շատ հանգիստ, շատ մտածված, շատ խելացիորեն դատարկում են Վարդենիսը իրանց գյուղերով։ Այդքան։ Իսկ մեր գյուղերում ահավոր, անի ավերակ փոսեր են։ Ոչ մեքենայա քշել լնում, ոչ կոշիկա դիմանում, ոչ մի բան չդիմանում։ Արաքո քայլը եւ կոռուպցիան կանի իր հետ քայլը, արաքո քայլը եւ հուսահատությունը կանի իր հետ քայլը, արաքո քայլը եւ արտագաղթը կանի քո հետ քայլը։ Ժամանակին շատերն են լսել այս խանդավառ կոչերը։ Իրենք իրենց քայլը արել են, բայց ոչ կոռուպցիան է հետ քայլ արել, ոչ հուսահատությունը, ոչ էլ արտագաղթը։ Չեք տեսնում, որ Վարդենիսում բնակչություն չկա։ Քանի որ աշխատատեղ չկա, գոյություն չունի, մարդիկ անճարանակ են։ Չեն կարողանում ապրել, հնարավորություն չկա ապրելու։ Մարդիկ դուրս են գալիս, ոչ մեկի հաճո չի իր հողից, իր ջրից, իր տնից դուրս գա։ Բայց ինչ անի։ Բայց ինչ անի։ Խանութները հետո փակվում են, գործարանները փակվել են, խանութները փակվել են, աշխատատեղ չկա։ Վարդենիսի դատարկ փողոցները հակառակի մասին են պատմում, ապագա չկա ապագա, ասում են մարդիկ։ Ժամ առ ժամ ամեն ինչը փակվում է, մարդիկ գնում, հերթով գնում, այս ցանկացած թաղամասը, եթե դուք մտնում եք ցանկացած թաղամասում կա 3 բնակչություն կամ 2, դրանք էլ մտածում են ոնց անենք, որ դուրս գանք։ Ապագա չկա, որ ասում են ապագա կա, ապագա չկա։ Մի հատ պասպորտ սեղաներ տրին փակին, ենա բանկ են տրին փակին, մա աստեղ աշխատանքներ գոյություն չունի։ Փարշինյանն ինչ խոստացել, ճիշտ հակառակն է արել, ասում են Մեղրիում, վերհիշելով այս դրամատիկ կադրերը։ Արագաչափերի մասին Փարշինյանի ոտանավորն են անգամ անգիր հիշում։ Նամակ ստացա այսօր, նրբագեղ թիթեռի քաշի, բացեցի սիրածս չեր, վճարիր 5000 Սաշիկ, նամակ ստացա այսօր, կարծեցի կանչում են ճաշի, բացեցի ախորժակս փակվեց, վճարիր 5000 Սաշիկ։ Սերդեշնի պրիվետ at Հարութինա Զիմզիմովա։ 8 տարի անց նոր Սաշիկներ են ի հայտ եկել։ Իսկ նրբագեղ նամակները 5000-ից մի քանի անգամ շատ տուգանքներ են պահանջում։ Արագաչափ են վերացնելու, են վերացնելու, ես իմ միջերը բարձացել էր, նկարվել, կոտրում ինչ, բայց դες արագաչափ փողնել ավելի շատացել, պարեկները բան արել, պարեկները այս փոքր տեղում են, քան պարեկ ալացել, որ քայլով անցնում ես, էլի թող լինեն, բայց այս պուճուր տեղում խոսքի շատ է, էլի մեր այս փոքր Մեղրիում շատ է։ Իշխանությունից ժողովրդի մեծ դժգոհությունը մեղմելու զուտ նախընտրական քայլ են համարում քաղաքացիները այն, որ միլիարդների պարգևավճարներ ստացող կառավարությունը որոշել է մինչև 10,000 դրամով թոշակները բարձրացնել։ Ինչ է, որ հազիվ 2 կիլո մսի փող, ասում են մարդիկ։ Կա շարքա սա կա շարքա։ Կաշար ժողովրդին, միչև էտ ասում էր դու չկա չի դառնա, ես իմ ինչ չի լինի, 10,000 ոնց կլինի 10,000, այն երևի 10,000 դրամ կտան ժողովրդի փողի կցեն ոտքի վրա, ոտքերը կցավա, էլի շատ է ծանր 10,000 դրամը, բայց միլիոնները ծանր չի, էլի։ Մսի կիլո, դարել է 4,500 դրամ, 1000 դրամ էր, տեսը որտեղ է գնացել ասել։ Կոպիտ ասած Մեղրիում 2 կիլո մսի փող է, էլի։ Խոսքի 4800 դրամ տավարի միս, 2 կիլո միս էլ, 2 կիլոն էլ ինչ, ընտրությունների համար անում էլի, իմ այսօր ընտրությունների համար թոշակն ամբարձացնում եք ուց կաղ աշխատավարձը վարձացնի։ Ետադրենք 2 կիլո միս առար դրանով, դա քո կյանքը չի փոխելու, չէ։ Այն, որ մարդիկ չեն զարգանում, այլ հազիվ գոյատևում են, իր խանութի օրինակով է ցույց տալիս Վարդենիսցի կինը։ Մի սուտկա կայնի մարդ
չկա Ազիջան, չէ, չկա, առևտուր չկա։ Պետք է փակեմ, թողեմ ստերից, հետամ էլի Երևան։ Հետամ այնտեղ, մի բան աշխատեմ, ապրեմ։ Չկա առևտուր, չկա Ազիջան։ Մենք որ պետք է աշխատեմ, հմեն տանեմ վարկեր մուծեմ, լրիվ տանեմ վարկ մուծեմ, էլի չանդեք տակ մնա, չկա, գոյություն չկա։ Երանի առևտուր լիներ առաջվա նման։ Առաջվա նման առևտուր ագարակում էլ չկա, բողոքում են տեղացիները։ Ապրանքը թանկացել, կրակի գին է դարձել։ Մարդկանց գրպաններում կոպեկ չկա։ Ագարակը բամբեին աստե ամեն ջի թանկ է Ազիջան։ Այս մեկ տարվա մեջ 5 անգամ խանութում գները բարձրացել է։ Իսկ թոշակը նոր են որոշել բարձրացնել։ Լյուբոյ բանը բերում են, ծախում ինքը իր ցանկացած գինը դնում։ Խոսք ունենք 50,000 թոշակ են տալիս, 150,000-ի փող են հավաքում։ Իսկ Երևանում Փաշինյանի ու նրա կառավարության քայլերը մեկնաբանելը մոդայից դուրս է գալիս։ Բավական չի այդ թշնամու, այդ հանցագործի անունը տակ։ Նա մեր պետության թշնամին է։ Փաշինյանի անունը լսելուց հետո էլ տեսախցիկի առաջ կանգնող մարդկանց մեծ մասը ասում է. մեր երկրում զարգացողը միայն ԿՊ-ն է։ Սովորական մարդկանց համար գոյատևելն է ճոխություն Փաշինյանի կառավարման տարիներին։ Ապրում են միայն իրենց կուսակցության անդամները լավ, ժողովուրդը լավ չի ապրում։ Իմ ամենամեծ ափսոսանքը այն թեկուզ մի քանի հազար մարդկանց համար է, որոնք դեռևս հավատում են այդ ճիվաղին։ Նրանք են մեղք։ Լանա Համբարձումյան, Հայկ Ավանեսյան, Միլենա Պողոսյան և Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։